Աննախադեպ քայլ 25 մասանոց հեռուստասերիալների սիրահարների համար։ Ուզում ես ասես, որ ինձ ցուցում հոգու չի։ Սպաստովկա է սա։ Նոր հեռուստասերիալ նախատեսված 18-ից բարձր տարիքի լսարանի համար։ Ախմկահարույց թեմաներ, բաց տեսարաններ, վրեժի ծարավ, հատուցում և իհարկե արդար դատավճիռ։ Համբաժելությունը պետք է վերանա։ Եվ այսպես, հեռուստասերիալ, որն արդեն հասանելի է Յուքոմ ցանցի VOD բաժնում և Pan Armenian TV-ի YouTube-յան պաշտոնական ալիքում։ Դու մեղադրվում ես այսօր սպանության մեջ, որի մեջ մասնակիցես անձամբ դու, թե ինքնախոստովանությամբ հանդես կգաս։ Կոռուպցիա